Մաթեմատիկա 3-րդ դասարան, դաս 81, վարժություն 479, թիվը ներկայացրու կարգային գումարելիների գումարի տեսքով, որ կարգային գումարելիներն են պակասում, 24-ը հավասար է, 20-ին գումարած 4, 280-ը հավասար է, 200-ին գումարած 80, պակասում է միավորների կարգը, 4308-ը հավասար է, 4000-ին գումարած 300 գումարած 8, պակասում է տասնյակների կարգը, 7008-ը հավասար է, 7000-ին գումարած 8, պակասում են հարյուրյակների և տասնյակների կարգերը, 23032-ը հավասար է, 20000-ին գումարած 3000 գումարած 30 գումարած 2, պակասում է հարյուրյակների կարգը, 516407-ը հավասար է, 500000-ին գումարած 10000 գումարած 6000 գումարած 400 գումարած 7, պակասում է հարյուրյակների կարգը, վարժություն 480, մեկնաբանիր այգի կատարած աշխատանքը և հետևելով նրա օրինակին հաշվիր գումարները, մեկնաբանելու գրեթե ոչինչ չկա, պարզապես պետք է կատարել գումարումները, վարժություն 482, հաշվիր, սա նույնպես ինքնուրույն կկատարեք, վարժություն 482, համեմատիր, 8500 և 8400, հազարյակների իրար հավասար են, սակայն հարյուրյակների կարգում 5-ը 4-ից մեծ է, դնում ենք մեծի նշան, 20750 և 206503, քանի որ 206000-ը արդեն մեծ է 20000-ից, հետևաբար կդնենք փոքրի նշան, 300415, 300420, 300400-ները իրար հավասար են, 15-ը 20-ից փոքր է, դնում ենք փոքրի նշան, 80760, 80850, դարձյալ 60-ը 50-ից մեծ է, հետևաբար կդնենք մեծի նշան, 81760, 807600, քանի որ 80000-ը 800000-ից փոքր է, կդնենք փոքրի նշան, 354230, 354230, թվերը իրար հավասար են, կդնենք հավասարման նշան, վարժություն 483, կազմիր խնդիր, որի պատասխանը լինի տրված արտահայտության արժեքը, Անիի մոտ կար 5500 դրամ, 1 գնդակ 800 դրամով և 1 տիկնիկ 2200 դրամով, որքան գումար մնաց Անիի մոտ, և բ տարբերակը, Կարենը խանութից գնեց 4 պաղպաղակ և դրա համար վճարեց 240 դրամ, որքան պետք է վճարի Կարենը 3 պաղպաղակ գնելու համար, վարժություն 484, կինոդահլիճում նստարանները դրված են 3 շարքով, յուրաքանչյուր շարքում դրված է 5 հատ 4 տեղանոց նստարան, քանի նստատեղ կա այդ դահլիճում, պետք է բազմապատկենք բոլոր թվերը, 3 անգամ 5, ապաստացված պատասխանը կբազմապատկենք 4-ով, դպրոցի դահլիճում նստարանները դրված են 4 շարքով, յուրաքանչյուր շարքում դրված է 8 հատ 5 տեղանոց նստարան, քանի նստատեղ կա այդ դահլիճում, դարձյալ նախ կկատարենք 4 անգամ 8, ապա ստացված պատասխանը կբազմապատկենք 5-ով, վարժություն 485, մեկնաբանիր, թե ինչպես է այգը սյունակով գումարել 3 թիվ, դու նույնպես վարվիր այդպես, աջից ձախ այգը կատարել է գումարում, 7-ին գումարել է 2 ստացել 9, ապա 9-ին գումարել է 6 ստացել 15, 5-ը գրել է, 1-ը հիշել, ապա կատարել է երկրորդ սյունակի գործողությունները, 8-ին գումարել է 1 ստացել 9, 9-ին գումարել է 2 ստացել 11 և դրան էլ ավելացրել է մտապահած 1-ը և ստացել 12, 2-ը գրել է, 1-ը հիշել, 4-ին գումարել է 4 ստացել 8, ապա ավելացրել հիշած 1-ը և գրել 9-ը, կարծում եմ գումարման եղանակը բավականին հեշտ է և օրինակներ ինքնուրույն կլուծեք։